Որովհետև ես միշտ լավն եմ տեսել Քոչարյանի օրոք, իրեն ասածը ճիշտ է եղել, սուտ բան չի ասում, բայց դե բերեք այս մարդը, ուրեմն 44 օրվա մեջին մենք պարտվեցինք, 44 օրվա մեջին ասում էր հաղթանակը մերն է, հաղթելու ենք, այ հիմար ինչես ոչ թե միան Հայաստանի հայերին էր խաբել, այլ ամբողջ հայությանը։ Ակնկալում եմ շատ մեծ փոփոխություն, ուզում եմ իմ երկիրս փրկեմ թշնամու ձեռքից։ Ու ես ուզում եմ, որպես իմ երկիրը ղեկավարի հերոս մարդ, որ ղեկավարել է երկու պետություններ, ուզում եմ շարունակական բնույթ կրի։ Ես այն սերունդն եմ եղել, որ երկու պատերազմ եմ տեսել, քեզ չեմ ուզում, որ իմ թորնուհին տեսնի դա։ Մի աննշանակ Ռոբերտ Քոչարյան, մի աննշանակ, ես իրեն մեջ շատ մեծ ուժ եմ տեսնում։ Հայաստանի ղեկին ուզում եմ նախ առաջինը չլինի այնպիսի առաջնորդ, որը Հայաստանը միակողմանի աշխարհաքաղաքական ուղղությամբ է տանելու, պետք է լինի այնպիսի առաջնորդ, որը կարողանա այս շատ ծանր իրավիճակում, երբ որ աշխարհը չէ հասկանում ինչ կլինի, բալանսավորված քաղաքականություն վարի։ Այդպիսի քաղաքական ուժ պետք է առաջնորդի, որը կարողանա վստահություն ունենա թե ռուսական կողմից, թե Չինաստանի կողմից, թե Ամերիկայի, թե Եվրոպայի։ Այդ առումով այս պայն Հայաստան դաշինքին եմ տեսնում, ինչ որ իմաստով նաև ուժեղ Հայաստանին եմ տեսնում այդ բանով։ Հայաստան դաշինքի առումով առավելությունը կարծում եմ նայում է, որ շնորհիվ դաշնակցության, քանի որ դաշնակցությունը ինքը արևմուտքում շատ ուժեղ ներկայացված ուժ է, շատ կազմակերպված, ինքը կարա հենց միայն իր ներկայությամբ բալանսավորի արևմտյան ուղղությունը եւ նաեւ Քոչարյանի անցած ուղին եւ այդ ընթացքում ձեռք բերած վստահությունը շատ կարևոր նախադրյալ է, որ առողջ հարաբերություններ կլինի նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Տեսել եմ հաղթանակներ, տեսել եմ տնտեսական վիճակի զարգացում, տեսել եմ խաղաղություն, տեսել եմ արժանապատիվ ժողովուրդ, տեսել եմ տարածքները, Գորիսը 200 կիլոմետր հեռու սահմանից, այդքան բան եմ տեսել, շնորհակալ։ Վայ, այդ հարցի չպատասխանեմ, հա։ Ուզում եմ տեսնալ, որ Սյունեցին հպարտ կանգնած լինի իր հողին, որ Սյունեցին խաղաղ ապրի, որ Սյունեցին երբեք պատերազմի շունչը չզգա չտեսնի։ Մենք Արցախը մենք ենք ընդունել ստեղ, լավ ընդունել եք ճանապարհել, բայց վաղը մեզ ով է ընդունելու։ Այդ հարցերը ցանկանում եմ, որ մեծ հույսեր ունեմ, որ Հայաստան դաշինքը կարող է այդ հարցերը կատարի։ Մեծ հույսեր ունենք Ռոբերտ Քոչարյանին, որ անպայման մի բան կանի։ Ուզում եմ Հայաստան դաշինքի Ռոբերտ Քոչարյանին ասեմ, ախպերս ինքը այդ կուսակցությունից է ել։ Մի տիրի հրացանով Հայաստանի առաջի ֆիդայինն է եղել, մի տիրի հրացանով ամբողջ Ղարաբաղը ազատագրել է, Շահումյանը անտառներում մտցնի քանի օրերի, ինչ գիտեմ, ինչ դժվարություններ ա քաշած, վերջում այդ խուժանները մի գրիչը հարվածով հանձնալին։ Դրա համար տրանց ուզում եմ ռադանեք, մեր Քոչարյանին ընտրեք։ Ռոբերտ Քոչարյանի օրոք ես եղել եմ բաժանմունքի բարիչ մեր գյուղում։ Ամիսները մենք ժողովրդին թոշակ չեք տվալ։ Ամիսներով մենք աշխատավարձ չեք ստացել։ Ռոբերտ Քոչարյանը, որ եկել է ղեկավար, համ խաղաղությունն է ստեղծալ, համ թոշակներն է վերան ամեն ամիս տվալ, համ աշխատաբարձերը, մեկ Քոչարյանի նման ղեկավար չեք ունեցել։ Այդ գաղափարներն եմ կիսում, այդ համոզմունքներն ունեմ ու գտնում եմ, որ ճիշտը դա է։ Այս խաղաղություն չի։ Այդ թուրքը պիտի հետ քաշի, խաղաղությունը գալու է։ Առասները, որ ինքն էլ ղեկավար ավելի լավ է քիլական թեմա հետ դրա հետ ավելի լավ է ապրում։ Ռոբերտ Քոչարյանը նախ եւ առաջ ինքը կոնստրուկտիվ մտածող պետական գործիչ է, ազգային բացառիկ պետական գործիչ, ունի երկիր կառավարելու փորձ, հսկայական փորձ։ Եվ կարծում եմ, որ այս վիճակում, այս բարդ եւ ծանր իրավիճակում մեզ պետք է իրատես եւ կոնստրուկտիվ պետական գործիչ։ Դե բան շատ կա է, օրինակ կողքուտնի, ասեք, թոշակար իրավունք ունի գնա ձրի օպերացիա, կանի վիրահատուի, բան։ Հիմա ուզում եք Փաշինյանը մնա։ Սամսեն անմտածվեց նա։ Նա անմիջապես իմ թշնամից։ Թո Քոչարյանի նման մարդ լինի, թո են
բանի նման մարդ լինի Սամվել Կարապետյանին, Ծառուկյանին, դրանց կարելի է։ Ինչի եք իրենց հետ ձեր հույսերը կապում։ Ինչից։ Հա։ Ինձ էտա ձերտան, տայա ձերտան, ես որ ապրել եմ, Քոչարյանի օրոք լավ եմ ապրել, բայց Փաշինյանի օրոք չէ։